Ստացվում է, որ Հայաստան և պատիվ ունեմ դաշինքներն իրենք իրենց դեմ դիմում են ներկայացրել սահմանադրական դատարան։ Սահմանադրական դատարանը միավորել է ԱԺ արտահերտընտրությունների արդյունքները վիճարկող 4 քաղաքական ուժերի դիմումների քննությունը և նիստի օր նշանակել հուլիսի 9-ը։ Զեկուցող դատավորը Էդգար Շաթիրյանն է։ Օրենսդրության համաձայն սահմանադրական դատարանը որոշում պետք է կայացնի 15-օրյա ժամկետում, այսինքն՝ մինչև հուլիսի 17-ը։ Այս թեմայի շուրջ առաջին դրատվականը զրուցել է սահմանադրական և միջազգային իրավունքի մասնագետ Արտաշես Խալաթյանի հետ, ով նշեց, որ սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքը թույլ է տալիս միևնույն հարցի վերաբերյալ դիմումները միավորել մեկ վարույթում։ Դա իրականացվում է ՍԴ աշխատակարգային որոշմամբ ելնելով գործի արդյունավետ և արագ քննության անհրաժեշտությունից։ Դա բնականաբար ճիշտ որոշում է, ասաց նա։ Ինչ վերաբերում է դիմելու հիմքերին, Խալաթյանը նշեց, դրանք ակնհայտորեն անհիմն դիմումներ են, քանի որ չկա որևէ իրավական հիմք, որը թույլ կտար անվավեր ճանաչել ընտրությունների արդյունքները կամ անգամ երկրորդ փուլ նշանակել, որովհետև և ընտրական օրենսգիրքը և ՍԴ-ի մասին սահմանադրական օրենքը հստակ սահմանում են, թե որ դեպքերում է հնարավոր ընտրությունները անվավեր ճանաչել կամ վերանայել արդյունքները։ Խոսքը վերաբերում է այնպիսի ընտրախախտումներին, որոնք էական ազդեցություն են ունեցել ընտրությունների արդյունքների վրա և հնարավոր չէ որոշել ընտրությունների արդյունքները այդ ընտրախախտումների հետևանքով։ Այսինքն, խոսքը վերաբերում է թե ծավալային առումով, թե որակական առումով ընտրախախտումների այնպիսի համակցությանը, որոնց պարագայում ընտրական գործընթացը խաթարված կլինի։ Այս դեպքում մենք նման խնդիր չունենք, քանի որ ընտրություններն անցել են ազատության արդարության պայմաններում։ Նա նկատեց, որ ընտրական պրակտիկան ցույց է տալիս, որ որպես կանոն նման մասշտաբի խախտումներ թույլ է տալիս քաղաքական իշխանությունը, իսկ այսօրվա իշխանությունն արդեն երկրորդ անգամ հավատարիմ է մնացել ժողովրդավարական հաստատման իր հանձնառությանը, անցկացնելով ժողովրդավարական ընտրություններ և դեմ գնալով ցանկացած ընտրախախտման։ Փոխարենը հենց դիմումատուներից Հայաստան և պատիվ ունեմ դաշինքներն են, որ դիմել են հին և բարի մեթոդներին, իհարկե ավելի սահմանափակ ծավալներով, քանի որ գտնվել են իրավապահների խոշորացույցի տակ, բայց բոլոր դեպքերում արձանագրված ընտրախախտումները վերաբերում են իրենց, այլ ոչ թե քաղաքացիական պայմանագրին, այսինքն ստացվում է, որ դիմումատերերն իրենք իրենց դեմ դիմում են ներկայացրել սահմանադրական դատարան, եթե սահմանադրական դատարանը չկայացնի հանցավոր որոշում, չկատարի հանցագործություն չեղարկելով ընտրությունների արդյունքները, բացառվում են դրանց որևէ իրավական ճանապարհով արդյունքների վերանայումը ՍԴ-ի կողմից, ընդգծեց Խալաթյանը։ Լյովա Եղիազարյանն իր Facebook-ի անեջում գրում է. «Գնացիր ընտրատեղամաս, վերցրիր քվյաթերթիկների տրցակը, մտար քվյախուց և ընտրեցիր սատանային, արդյոք ձեռքդ չդողաց, արդյոք ներքին ձայնդ չճչաց, թե այս ինչ ես անում, ոնց ես անխղճորեն երեխաներիդ և թոռներիդ առաջ բացում դժողքի դռները, ոնց ես փորձում վերադարձնել մարդակերների խրախճանքը»։ Ասում էր, որ չես կարող ընտրել պարտված ղեկավարին, այսքան զոհեր, վիրավորներ, գերիներ, չգնայր կամ չընտրեիր Նիկոլին, մեզ էլ չընտրեիր, այլ ընտրեիր ցանկացածին, բայց ոչ Բորենիներին, ընտրեիր հաղթանակած Լևոնին կամ Սամվել Բաբայանին, հերոս զավակ կորցրած Կարին Տոնոյանին կամ հող ազատագրած Սեֆիլյանին, բայց ոչ թե երկիրը գեհեն դարձրած սուտ փրկիչներին։ Ասում էր, Սյունիքն է տալիս, Սյունեցին չհավատաց և Շառաչուն ապտակ տվեց, Տավուշի գյուղերն է տալիս, Տավուշեցին այնպիսի հարված հասցրեց, որ բարերով նկարագրել հնարավոր չէ, Գեղարքունիք, Արարատ, որն ասեմ, Երևանում միայն քեզ նմանները չընկալեցին իրադրությունը, ոմանք ընդունեցին 30 արծաթը, այդ դեպքում էլ նույնիսկ 54,000 ձայնով ժողովուրդը հաղթեց խավարի պահապաններին, չգիտեմ, կհասկանաս կատարածիդ ողջ ծանրությունը, բայց սպասիր, որ մի օր թորներդ քեզ ամոթանք են տալու սատանայի հետ գործարք կնքելու համար։ Ողջույն, սիրելի հայրենակիցներ, ես այսօր եմ գիշերը վերադարձել Միացյալ Նահանգներից և արդեն հասցրել ենք քաղաքական խորհրդակցություններ անցկացնել մեր գործընկերների հետ կուսակցությունում և որոշել ենք, գնահատելով երկրում ստեղծված իրավիճակը և այն մարտահրավերները ու սպառնալիքները, որոնք առաջացել են սահմանադրական դատարան ուղղված այն դիմումների պատճառով, որոնք վիճարկում են խորհրդարանական ընտրությունների արդյունքները, այս դիմումը փաստորեն 4 դիմումները քննվելու են մեկ փաթեթով հուլիսի 9-ին ժամը 10-ին և դրանք նպատակ ունեն մեծապես ուրեմն հավելյալ լարումներ և առաջացնել մեր, ասել ենք, որ
արդեն արվել են շատ վտանգավոր հայտարարություններ Ռոբերտ Քոչարյանին եւ Ռոբերտ Քոչարյանի եւ նրան սատարող քաղաքական ուժերի կողմից, որ սահմանադրական դատարանին հասցեագրված այս դիմումները, ուրեմն այս ուժերը փորձելու են օգտագործել, ուրեմն երկրում ցնցումներ առաջ բերելու նպատակով։ Մեզ անհրաժեշտ է, որպեսզի ադեկվատ կերպով, համարժեք կերպով արձագանքենք այս նոր սպառնալիքին, ժողովրդի իշխանության դեմ այս նոր սպառնալիքին, ժողովրդավարության պաշտպանության գործին կանգնենք բոլորով, ժամանադրական դատարանի առաջ եւ դատարանին ուղերձվենք առայն, որ չենք պատրաստվում որևէ կերպ ուրեմն հանդուրժել որևէ ոտնձգություն ժողովրդի իշխանության նկատմամբ, այդ թվում նաև ուրեմն սահմանադրական դատարանի նկատմամբ որևէ ճշմարտ տեսքով։ Ուրեմն այս ազգային անվտանգության սպառնալիք դարձած այս քաղաքական որենիները, որոնք հայտնի տեխնոլոգիաներով իրենց համար ընտրակաշարքներով, սպառնալիքներով տեղ են գտել խորհրդարանում, չեն հաշտվում իրենց ներկա կարգավիճակի հետ, ընդդիմադիր կարգավիճակի հետ, ուրեմն որոշել են պերմանենտ անընդհատ ցնցումների մեջ պահել մեր երկիրը, մեր ժողովրդին։ Ես էլ կարծում եմ, որ որպես արտախորհրդանական ուժ, հանուն հանրապետության կուսակցության մեր գործընկերների հետ, մեր աջակիցների, համախոհների հետ պիտի գանք եւ հուլիսի 9-ին ժամը 11-ին հավաք պիտի նախաձեռնենք սահմանադրական դատարանի մատույցներում եւ պիտի ելույթներով հանդես գանք ի պաշտպանություն ժողովրդավարության, ի պաշտպանություն մեր երկրում ժողովրդավարական գործընթացների անշրջելիության եւ երաշխիքներ ստեղծելու, ուրեմն մեր երկրում ժողովրդավարական գործընթացների, ժողովրդավարական հերանեկարների ուրեմն անշրջելիության։ Սա, կարծում եմ, նոր մարտահրավեր է ընտրություններից հետո եւ հաշվի առնելով սահմանադրական դատարանի կազմը, հաշվի առնելով նախկինում նրանց արձակած որոշումը մարտի 1-ի գործի վերաբերյալ, մենք շատ լավ գիտենք, թե ինչ ազդեցություն ունի Ռոբերտ Քոչարյանը եւ նրան սատարող քաղաքական ուժերը սահմանադրական դատարանի վրա, եւ ամենևին բացառված չէ արկածախնդիր որոշում, որոշում ընդդեմ ժողովրդի իշխանության, ընդդեմ ժողովրդավարության, եւ ես կարծում եմ, որ մենք անհրաժեշտ ներկայությամբ կկարողանանք մեր համեստ նպաստը բերել ի պաշտպանություն մեր ժողովրդի կամքի, ժողովրդի կամարտահայտության